Առաջարկվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը տրամադրել 20 միլիոն ԱՄՆ դոլարի չափով վարկ։ Վարկը տրամադրվելու է պետական բյուջեի կայունացման դեպոզիտային հաշվին։ Վարկը տրամադրվելու է մինչև 2019 թվականի դեկտեմբերի 25-ը մարման ժամկետով, տարեկան տոկոսադրույքը կազմում է 8% և որպես վարկի վերադասման ապահովման միջոց հիմք է ընդունվում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ֆինանսների նախարարության կողմից տրամադրվող բյուջետային երաշխիքը։ Ստորագրված արդեն համաձայնագրի համաձայն նախատեսվում է, որ վերակառուցման և զարգացման միջազգային բանկը Հայաստանի Հանրապետությանը կտրամադրի 30 միլիոն ԱՄՆ դոլարի չափով վարկ։ Ծրագրի նպատակն է բարելավել համայնքային և միջամայնքային ենթակառուցվածքի որակը և հասանելիությունը։ Վարկը արտոնյալ վարկ է, տրամադրվում է 25 տարի ժամկետով, որից 14.5 տարին արտոնյալ է։ Տոկոսադրույքը կազմում է LIBOR + փոփոխական մարժան, դա մոտավորապես կազմում է տարեկան 1.3%։ Ներկայացված նախագծով առաջարկում է հավանություն տալ վերջերս ստորագրված Հայաստանի Հանրապետության և Վերակառուցման և Զարգացման միջազգային բանկի միջև ապրիլի 8-ին կայացված էլեկտրահաղորդման ցանցի բարելավման ծրագիր վարկային համաձայնագրին։ Համաձայնագիրը նախատեսում է Աշնակի, Երևանի ենթակայաների և այլ տարածքների հիմնական սարքավորումների և ենթակայաների վերակառուցման աշխատանքներ։ Արտոնյալ վարկ է 25 տարի ժամկետով 52 միլիոն դոլարի սահմաններում։